Վանաձորի բժշկական կենտրոնին կից ծննդատան ազգային ժողովի պատգամավոր, պատգամավորության թեկնածու Կարեն Կարապետյանին բուրըն ծափահարություններով են դիմավորում։ Կարեն Կարապետյանը ոչ անցյալից խոսելու, ոչ էլ խոստումներ տալու էր եկել, բայց եղածը եղած է, ասում են բուժաշխատողները։ Լավ գիտեն, կարճ ժամանակ անցրաժեշտ են տալու շենքային անտանելի պայմաններին և տեղափոխվելու են գործելու Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ և Տաշիր հիմնադրամի ֆինանսավորմամբ կառուցվող նոր ծննդատանը, որի կառուցման որոշումը կայացվել է, երբ հերթական անգամ խոսք է գնացել կառույցի վերանորոգման մասին։ Կարապետյանը այն ժամանակ կարծիք է հայտնել, որ նորոգման համար տրամադրվող գումարները պետք է փոշիանան ու երկար մտորումներից հետո որոշել է սկսել շենքի կառուցումը։ Նաև ջանքեր է գործադրել, որ միաժամանակ ընթանա հիվանդանոցային համալիրի կառուցումը։ Կարապետյանը նշեց, որ այնքան ներդրում են կատարել ծննդատան կառուցման համար, որ այն հավակնում է դառնալ տարածաշրջանում մեծագույն մոր և մանկան առողջության կենտրոն։ Նպատակն է համալիր ծառայություններ մատուցել ինչպես Վանաձոր քաղաքի բնակչությանը, այնպես էլ մարզի այլ համայնքների ու անգամ հարևան մարզերի։ Իհարկե, սա իրենից ենթադրում է զարգացում, բուժաշխատողների աշխատավարձերի բարձրացում, նոր աշխատատեղեր և այլն։ Մեր ժողովրդին օգուտ կրնի, համեր տարածքի մարդիկ էլ ասենք Սպիտակ, եթե նորմալ ծառայությունները լինի, Սպիտակ, Տաշի, Ստեփանովան, Հալավերդի, հետ գաղափարի, Վանաձոր և լոգիկան դնել մարզային նշանակության։ Խոսելով արդեն ընտրությունների, նախընտրական, հետընտրական հնարավոր զարգացումների և իր տեսակետների մասին, Կարեն Կարապետյանը նշեց, որ անհրաժեշտություն կա Հայաստանում իսպառ վերացնել քերի, աներ, քավոր, սաներ մշակույթը։ Այսօր կարևորն այն է, որ կա պարարթող անհրաժեշտ փոփոխությունների համար, գուցե քիչ են նվիրյալները, բայց նրանք կան և կարող ուժեր են։ Ընտրության զարգանալու համար բիզնես մթնոլորտը զուզուրպացված է, քարացած մթնոլորտը է, քերի, աներ, քավոր, սաներ մթնոլորտները պետք է ջարդվի, այդ մոնոպոլիաները պետք է ջարդվի, ամեն ինչ կասկածանքի ենթագայա, ես էլ եմ կասկածում ինչ-որ բաներ, բայց ես ենթադրում եմ, որ սրանից հետո մենք պետք է գնանք, ուրիշ ձև չունենք, և այդ հոգեբանությունը կա, թե չկա, մեր պետական կարևոր է դուղակներում, ովքեր հիմնականում քաղաքական այդ ճաշը եփում այդտեղ կա, եթե չամրանանք որպես պետություն, եթե սիստեմավորված կոռուպցիան արմատախիլ չլինի, իսկ դա հնարավորություն կտա, որ տնտեսություն զարգանա, բիզնես մթնոլորտ ձևավորվի, ներդրումներ ներոսի Հայաստանի և ներքին և արտաքին, և հիմա տեսնում եք տարեց տարի նրանք, ովքեր հետևում են քաղաքականությանը, ներդրումները խիստ պակասում են տարի, տարվա վրա պակասում են։ Բիզնես մթնոլորտի համար ռիսկայնությունը բարձր է, մեկ գործոնը դա կիսապատերազմական վիճակն է, որը նաև խանգարում է օբյեկտիվ պատճառը, իսկ բազմաթիվ սուբյեկտիվ պատճառներ ցավով մեր սխալ աշխատանքի արդյունքում մենք ունենում ենք։ Ինչ պետք է անենք, պետք է փոխվի այդ մթնոլորտը, որպեսզի ներոսի գումարներ։ Ինչու պետք է ներոսի, որպեսզի աշխատատեղեր լինի և բյուջետային և մարդիկ աշխատատեղ ունենան գոնե իրենց ընտանիքները, բայց բյուջետային մասնահանումներ լինի։ Կարեն Կարապետյանի հաջորդ կանգառը Վանաձորի առաջին համաբուժարանում է, այստեղ ևս ձևավորված ավանդույթի համաձայն պատգամավորը ներկայացավ իր անցյալով ու անդրադարձավ ստեղծված իրավիճակի մասին իր տեսակետներին, երբ բանը հասավ հարց ու պատասխաններին, բուժաշխատողները խնդրանք ունեին Կարապետյանին։ Մանկավարտեր միշտ մենք ջեյց բարձրացնելով ամսի 1-ին աշխատավարձ ունեն, իսկ մենք բուժաշխատողները չգիտեն ինչ է սեզական մարված են, նույնիսկ մարդուտի հատի միասաշխատավարձ չստացան։ Նա պետք է ուրախանանք, որ մանկավարժները ստացել են, մենք պետք է ձգտենք, որ մենք էլ ստանանք։ Հաջորդիվ նորից կատակում է Կարապետյանը, որպեսի ձեր հարցերը կարողանամ լուծել, պետք է ձեր պատգամավորը լինեմ, կլինեք, ավելացնում են բուժաշխատողները։ Մենք այսօր կհետաքրքրվենք հասկանանք պատճառները, որովհետև նախ ես ձեր պատգամավորը չեմ դեմ, և տեղյակ չէի սա այլ երկուս, բայց որ եթե սուբյեկտիվ ինչ-որ բան կա, ուրեմն կփորձենք այսօր կոշտ խոսել իրենց հետ, եթե սուբյեկտիվ բան կա։ Մինչ Կարեն Կարապետյանը լուսանկարվում է առաջին համաբուժարանի աշխատակիցների հետ և հասնում հաջորդ հանդիպման վայր, այն է 5-րդ համաբուժարան, աշխատավարձի խնդիրը լուծվեց, իսկ ահա հաջորդ հանդիպման վայրում Կարապետյանը կրկին անկաշկանդ մթնոլորտում խոսեց, լսեց հյուրընկալողների մտահոգությունները, պատասխանեց հարցերին ու վերահաստատեց, աշխատել և աշխատելու է նույն սկզբունքով, այն է խոսելու փոխարեն գործել։ Ինչ է կարել, չեմ ուզում դրա մասին խոսել, ինչ կանենք, էլի չեմ ուզում ասել,
Ընդհանրապես մի բան կարող եմ ասել, որ ամենս մեր հնարավորություններով կփորձենք օգտակար լինել։ Որևէ խոստում ես չեմ տալիս։ Եվ որևէ անգամ ես որևէ խոստում չեմ տվել։ Հայելավա չխոստանաս ինչ որ բաներ անես, կանթե խոստանաս ու դատագախոսության բաներ։ Ուրախ եմ եւ իրեն եմ ընտրելու։ Ճիշտ էր իր մասին, մենք լավ տեղեկություններ ենք ստացել, մենք շատ գոհ եղանք իր խոսալուց, շատ այն որ այսպես ասած ժողովրդական ձևով խոսած, մենք շատ ընդունեցինք ու բոլորիս համար հասկանալի եղավ, միշտ էլ իր մասին լսել ենք, իր աշխատանքների մասին միշտ էլ տեղյակ ենք եղել, հատուկ դաժե ես ուզում էի, որ սենց առանցի շնորհակալություն հայտնեմ մեր կողմից, մեր ընկերուհիների կողմից, որ նման մարդիկ կան եւ մեծ հույսեր ունենք, որ իրանք կարող են կանգնել մեր թիկունքին եւ մենք այս վատ վիճակից դուրս գանք։ Եթե մի մարդ, որ կարողանում է կարոցի, ամեն ինչ կատարի ժողովրդի բարօրության համար, նա կարող է եւ ընդհանուր ժողովրդի համար մտածել։ Շատ մեծ տպավորություն ունեցանք, հույսով ներշնչվեցինք, մենք հույս ունենք, որ բավականին բան կփոխվի։ Տպավորությունները շատ մեծ էր, շատ շնորհակալություն ենք հայտնում մեր ծննդատան կոլեկտիվի անունից։ Կարդարացնենք մեր աշխատանքով։ Շատ լավ բարի տպավորություն եւ ես կցանկանամ, որ ինքը որպես նորմալ մարդ, հասարակ մարդ ընտրվի մեջ, այս բարքերը մի քիչ լավացնի։ Տպավորությունը շատ լավ, մենք միշտ դրական եւ լավ կարծիք ենք Կարեն Կարապետյանի մասին։ Վանաձորցիները բոլորը Կարեն Կարապետյան։ Հաջորդիվ հանդիպումներ են այլ կառույցների եւ ոլորտների ներկայացուցիչների հետ։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։ Ես ձեր բարեկամն եմ ընկերը այդքան բան։ Տաշիր բարեգործական հիմնադրամը արյան քաղցկեղով տարապող երեխաների բուժման նպատակով կհատկացնի 55,000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամ։ Հայաստանում արյան քաղցկեղով տարապող երեխաների թիվը տարեկան կտրվածքով հասնում է 40-ի։ Ուսումնասիրելով դաշտը, Տաշիր բարեգործական հիմնադրամը որոշում է կայացրել համագործակցել Օգնեմ եւ Նվիրիր կյանք բարեգործական հիմնադրամների հետ, որոնք երեխաների բուժումն առավել արդյունավետ դարձնելու ուղղությամբ ունեն մշակած մեխանիզմ։ Հատկացվելի գումարը համապատասխանում է բուժման ծախսերին եւ նույնիսկ ավել է։ Առողջապահության ոլորտը շարունակ պատգամավոր Կարեն Կարապետյանի ուշադրության կենտրոնում է, վերջինիս ֆինանսավորմամբ վերանորոգվել և նոր սարքավորումներով է զինվել Մեծավանի հիվանդանոցը։ Իտեբ Լոռու մարզում սա միակ գյուղական համայնքն է, որն ունի հիվանդանոց։ Կարապետյանը վերանորոգման և նոր սարքավորումներով վերազինման նպատակով աջակցություն է ցուցաբերել նաև Տաշիրի հիվանդանոցային համալիրին։ Պատգամավորի շնորհիվ բազմաթիվ հնամաշ սարքավորումներ փոխարինվել են նորով, որն անշուշտ նպաստում է ավել որակյալ ծառայություններ մատուցելու գործին։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ջանքերով հնարավոր դարձավ Լոռու մարզկենտրոնի առողջարանային համալիրի կառուցումը։ Տաշիր բարեգործական հիմնադրամի տրամադրած միջոցներով էլ շարունակվում է համալիրին կից ծննդատան շինարարությունը։ Արդյունքը արդեն կանգուն շենքն է եւ շինարարի խոստումը, որ կառույցը պետք է համապատասխանի անհրաժեշտ բոլոր չափանիշներին, դրա համար Կարապետյանների ընտանիքի ներդրումը կբավականացնի ու դեռ ավելին։ Ծրագրի քննարկման ժամանակ Կարապետյան ընտանիքի կողմից առաջարկություն արվեց և հետագայում իրականություն դարձավ Վանաձորի բժշկական կենտրոնի ծննդատան մասնաշենքի շինարարության աշխատանքները, ողջ գումարը ծննդատան մասնաշենքի և շինարարության և հագեցման և բժշկական սարքավորումներով հագեցման գումարը տրամադրվում է Կարապետյան ընտանիքի կողմից։ Կարապետյանների ընտանիքը շատ մեծ գործ է անում, հայրենանվեր գործ է անում և այս կառույցի բուժհաստատության կառուցումը եւս մեկ անգամ վկայում է ընտանիքի պատրաստակամությունը օգնել հայրենիքում ծառացած քնդիրների լուծմանը։ Ես 60-նած մարդ եմ, իմ ժամանակի լայդ կարիքն եղել որակով ծննդատան մասին ախոսքը։ Խոսք չկա իրոք, որ Կարեն Կարապետյանն էլ բարեկորցությամբ միշտ է կանգնել են ժողովրդի կողմը։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։